Բարևեռ ուստադի տող բարեկամ։ Գանանային տրամադրությամբ ու կանանց մի ամսյակի առիթով առաջարկում եմ մեր առաջիկա հեռուստահանդիպումների ընթացքում հատկապես բացահայտել գործունյա կանանց հանելուկային ու հետաքրքիր աշխարհը։ Իսկ ես այսօր հյուրընկալվել եմ Հայկական PR ասոցիացիա գիտատեղի կատվական հասարակական կազմակերպության գրասենյակում և իմ զրուցակիցը Երևանի պետական համալսարանի ռադիոհեռուստատեսային ամբիոնի դոցեն, բանասիրական գիտությունների թեկնածու, Հայկական PR ասոցիացիա գիտատեղի կատվական հասարակական կազմակերպության նախագահ Աստղիկ Ավետիսյանն է։ Բարև Աստղիկ, ողջույն։ Գարունեց շնորհավոր եւ հետաքրքիր է, ինչպես դիմավորեցիր Գարունը, ինչ սպասելիքներով։ Ես տեսնում եմ այդ գույները արդեն տրամադրում է իդեպ։ Շնորհակալ եմ։ Գարունը ինձ համար ինչ որ բանի սկիզբ է եւ ինչպես յուրաքանչյուր մարդ նոր բանի սկզբում փորձում է նաեւ այդ տրամադրությամբ շարունակել, ես էլ փորձում եմ նոր եւ ուժեղ քայլերով առաջ գնալ։ Մեր զրույցը երևի սկսենք լրագրողական քո անցած ճանապարից, որովհետեւ այսօր դասախոսում ես պետհամալսարանում առաջին օրերից երևի թե ուսանողական տարիների, թե այո, ու հետո շարունակեցիր ասպիրանտուրա, հետո արդեն արտահաստիկային թղթակից մինչև պետական կարևոր պաշտոններ։ Հետաքրքիր է այս ճանապարհը եւ արդյոք դժվար չէր այս ճանապարհը անցնել կնոջ համար, որովհետեւ չկառնակարգված ռեժիմ ու մեծ նվիրում է պահանջում մասնագիտությունը։ Այո, իրապես շատ բարդ իրավիճակում, երբ որ կինը հայտնվում է լրագրության ասպարեզ, եւ հատկապես այն դեպքում, երբ որ հայրը թե լրագրող եւ ինքը պատկերացնում է աշխատանքի լրջությունը եւ ամեն կերպ խոչընդոտում է, եւ լավագույն դեպքում, երբ որ տանը քննարկումներ էին գնում մասնագիտության ընտրության առումով, նա միշտ ասում էր ընտրի բանասերի մասնագիտությունը, այսինքն դարձիր ուսուցչուհի, դպրոցում աշխատիր, դասավանդիր ինչ որ կեր, բայց ոչ երբևէ լրագրող դառնալ, որովհետև լրագրող մասնագիտություն ընտրող մարդը ինքը այլևս չի ուզում ընտանիք ունենալ եւ ժամանակ չունի դրա համար։ Ես ամբողջ ընթացքում փորձում էի պայքարել եւ այնպես ստացվեց, որ ընդունվեցի մանկարժական համալսարան անվճար բանասիրական ֆակուլտետ եւ ընդունվեցի ժուռնալիստիկայի ֆակուլտետ Երևանի պետական համալսարան, այն ժամանակ դեռ ֆակուլտետ չէր, բանասիրության ֆակուլտետի մեջ բաժին կար ժուռնալիստիկայի առաջին վճարովի համակարգը, որը ներդրվեց Հայաստանում, փաստորեն այդ անցումային շատ բարդ շրջանում է, եւ ծնողներս փաստորեն իմացան այն մասին, որ բավականին շատ վարձավճար է լինելու, լավ կլինի, որ ես մանկավարժականում շարունակեմ իմ ուսումը։ Բայց ես ինքս թույլ չտվեցի դա, որոշելով, որ առաջին կուրսից կարող եմ աշխատել եւ կարող եմ լավ սովորելով նաեւ ձեռք բերել հովանավորներ, ովքեր կարող են դա անել, որովհետեւ մի ընտանիքում, որտեղ մտավորականներ էին եւ խորհրդային կարգերից հետո անկախ Հայաստան եւ անցումային այդ շրջանը եւ գումարի փոփոխություն, այսինքն ռուբլու եւ դրամի փոփոխության արդյունքում, ովքեր հիշում են այդ տարիները, իսկապես շատ բարդ ժամանակահատված է եւ այդ տարիներին դառնալ ուսանող առավել բարդ էր։ Հայրս Մարտունիում Արածանի թերթի խմբագիրներ, այսինքն իմ ընտանիքը ապրում էր Մարտունիում եւ 4 երեխաներ, ովքեր ուսանողներ են, պետք է ապրեին Երևանում, բարդ ժամանակահատվածում արդեն հասկանալի էր, եւ ես հիմա շատ սիրով հիշում եմ այդ տարիները, բայց մեկ-մեկ էլ հետադարձ հայացքով, երբ որ նայում եմ, ինչերի միջով ենք անցել եւ հիմա որտեղ ենք կանգնած, ավելի ամուր եմ կանգնում հողին, որովհետև դաստիարակությունը ամեն դեպքում հնարավորություն տվեց, որ դու սովորես լավ, գերազանց լինես, կարողանաս աշխատել, եւ արդյունքում իմ բախտը այնքանով բերեց, որ ես ունեցա շատ լավ դասախոսներ, եւ մի դասախոսի անուն միշտ հիշում եմ, դա Նելի Սողոմունյանն էր, գերմաներենի դասախոսը, ովքեր ընտրեց մի քանի ուսանողներ, ովքեր գերազանցիկ էին սովորում եւ հասարակապես ակտիվ մարդիկ էին, ներկայացրեց Գերմանիայի հայ բժիշկների միությանը եւ հայ բժիշկների միության նախագահ Ռաֆայել Պապանյանը, ինքը երկրորդ կուրսից սկսած արդեն սկսեց ֆինանսավորել, այսինքն ինքը վճարում էր վարձավճարը։ Այս առումով իմ բախտը
կրկնակի առումով վերեց եւ մյուս կարեւոր արցանագրումը, որը էլի ծնողներիս օգնելու նկատառումով, գերազանցիկ լինելով հանդերձ, մեր դեկանը Գառնիկ Անանյանը եւ ժուռնալիստների միության նախագահ Աստղիկ Գևորքյանը որոշեցին, որ պետք է ստանամ Գրիգոր Արծրունու անվանական կրթաթոշակը եւ սա էլ արդեն մյուս կրթաթոշակներից տարբերվում էր, սա էլ ինձ հնարավորություն տվեց էլի անկախ եւ հանգիստ քայլելու ճանապարհը։ Աստղիկ, այս ամենը պայմանավորեց հետագա հաջողությունները, հաջողությունների ընթացքը, որովհետեւ արդեն որոշակի միջավայրում որոշակի ծանոթություն եւ բավական հեղինակություն գերազանցիկ ուսանող։ Իհարկե, սա մի հետաքրքիր ոլորտ է, երբ որ մարդը մտածում է, որ ինքը գալիս է համալսարան եւ այստեղ շատ բան է սովորելու, բայց նաեւ մի գաղտնիք էլ կա։ Այն ինչ որ դու սովորում ես, դա դպրոցից է։ Ինչ որ ձեռքես բերում, դպրոցում է։ Դու լրացուցիչ գիտելիքներ ես ստանում համալսարանում, բայց համալսարանը ինքը գիտության կաճառ լինելով հանդերձ հնարավորություն է տալիս քեզ ունենալ լավ միջավայր, եւ այդ լավ միջավայրում նաեւ դաստիարակության պտուղները քաղել։ Եվ այս առումով նաև իմ ուսանողական կյանքում պետք է արձանագրեմ, որ հետաքրքիր դեպքեր տեղ ունեցան, օրինակ ուսխորթի ընտրություններ տեղ ունեցան, որտեղ երկու տղա եւ մեկ աղջիկ մրցակիցներ այսպես հանդես եկան տեխնատուների առումով, եւ առաջին կարծրատիպը ես հենց այդ տարիներին կոտրեցի, երբ որ տղաները որոշում էին, որ իրենք ամենալավն են եւ իրենք պետք է ընտրվեն հանրույթի կողմից, այսինքն այս դեպքում ուսանողների կողմից, եւ ես ինքս փորձեցի գնալ այդ ընտրություններին։ Արդյունքում ստացվեց, որ ես հանգիստ, որովհետեւ բոլորի հետ ունեի շատ լավ հարաբերություններ, բոլորի հետ շփվում էի, տղաների պայքարի արդյունքում ընտրվեցի ես։ Եվ սա առաջին հենքն է, որ կարողանամ նաև աշխատանք ծավալել բանասիրական ֆակուլտետի եւ ժուռնալիստիկայի բաժնի աշխատանքներում, եւ հետո արդեն ընտրվեցի ամբողջ համալսարանի տեղեկատվական եւ վերլուծական հանձնաժողովի նախագահ ուսանողական միության այս դեպքում, եւ սա էլ հնարավորություն տվեց, որ այն ամբողջ իրադարձությունները, որոնք մեր կողքին տեղի են ունենում եւ որոնք ուսանողների նախաձեռնությամբ են տեղի ունենում, սրանք բոլորը լուսաբանվեն, եւ մենք ունեինք առանձին էջ, հաղորդումների էինք տարբեր գնում, խոսում էինք այդ մասին, հրավիրում էինք զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին, այսինքն աշխատանքը ըստ էության նաեւ դասից դուրս հետաքրքիր մոտեցում էր ու դու անընդհատ զբաղված էիր։ Եվ ուսանողական այդ պատասխանատու պաշտոն, ասեմ, թե պատասխանատու դիրքի զբաղեցումից հետո իհարկե եղան շատ ավելի կարևոր պաշտոններ ու աշխատանքներ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի մամուլի քարտուղարի օգնական, հանրային կապերի տնօրեն, Հայաստանի երիտասարդական հիմնադրամ եւ այսօր PR դպրոց։ Իհարկե, եթե փորձեմ թվարկել, թե որտեղ ես աշխատել, վախենամ շփոթել ու ինչ որ բան բաց թողնել, բայց կուզենայի առանձնացնել դասախոսի կարգավիճակին վերաբերող աշխատանքային այս տիրույթը, որովհետև մեկ տասնյակից ավելի աշխատում ես Երևանի Պետհամալսարանում եւ արդեն նաեւ վարում ես հեռահար ուսուցման դասընթացներ։ Ես նաև հիշում եմ Հայաստանի լրագրողների համահայկական 5-րդ համաժողովը, որ կազմակերպվել էր Արցախում, եւ հատկապես քո այն հետազոտությունը, որ վերաբերում էր Սփյուռքի ու Արցախի զանգվածային լրատվամիջոցների կայացման խնդիրներին, զարգացման հեռանկարներին, հետաքրքիր է ինչ է փոխվել այսօր այդ ուսումնասիրության արդյունքում, դաշտը քեզ այսօր հետաքրքիր է, եւ արդյոք կհամագործակցություն Արցախի որևէ կրթօջախի հետ, ասենք Արցախի պետական համալսարանի կամ մեդիադաշտի։ Հիմա դասախոսական աշխատանքը լայն հնարավորություն է տալիս, որովհետև 2001-ին 99-ին ընդունվեցի ասպիրանտուրա, եւ առաջին փաստորեն այդ տարիներին ձևավորվեց առանձին ֆակուլտետ, ժուռնալիստիկայի ֆակուլտետ, եւ ես դարձա առաջին ասպիրանտներից մեկը, բայց ռադիոհեռուստատեսային ժուռնալիստիկայի ամբիոնի հենց առաջին ասպիրանտն էի։ Ցավոք սրտի շատ ուշ պաշտպանեցի, որովհետև այդ ընթացքում նաև ընտանիք ունեցա, երկու երեխա, որից հետո կարողացա պաշտպանել նաև տեխնատուականը, որը հեռուստատեսության ներնվիրված, այսինքն հեռուստածրագրերի տիպաբանությունը առաջին անգամ ուսումնասիրվեց Հայաստանում, եւ այս ամբողջ աշխատանքի մեջ նաև
Ընկալած փորձեցին նաև ուսումնասիրել եւ Արցախի հերոստանգերությունը եւ Սփյուռքի հերոստանգերությունները եւ սա բարբեր, այսինքն ամենօրյա աշխատանք է, որը ես կատարում եմ եւ հիմա արդեն այս ամբողջ միաձուլել եմ մի ոլորտում, որը հանրային կապեր, հաղորդակցություն եւ ԶԼՄ-ներ աշխատանքն է եւ հատկապես հերոստատեսությունը։ Արցախի հետ կապը միշտ եղել է դեռ ուսանողական տարիներից, երբ որ մենք Արցախի պետական համալսանի հետ համատեղ գիտաժողովներ էինք կազմակերպում ուսանողական տարիներին։ Հետագայում նաև մենք փորձեցինք այնտեղ իրականացնել բազե համահայկական հավաքը, որը, ինչպես գիտեք, 2002-ից մեկնարկը տրվեց, համահայկական երիտասարդական հիմնադրամի լրատվության բաժինն է ղեկավարում եւ ամբողջ ծրագրի PR պատասխանատուն է փաստորեն, եւ այս ընթացքում հնարավորություն ընձեռվեց նաեւ համահայկական ծրագիրը, որը տեղի էր ունենում Դիլիջանում, Ջերմուկում, հետո Արցախում նաև, այո, Արցախում իրականացրեցինք։ Սրա ամենակարևոր գաղափարը այն էր, որ երիտասարդները, ովքեր Հայաստան են գալիս եւ նաեւ Հայաստանում ապրողները, նրանք պետք է գնան եւ տեսնեն Արցախը։ Մեկ բան է տեսնել ու խոսել, մեկ այլ բան է չտեսնելով խոսել։ Անվորում միշտ չտեսնելով բացասական երանգավորում ենք ստանում, որովհետև մարդը չգիտի ինչ է կատարվում։ Եվ նաև ի ուրախություն ինձ պետք է ասեմ, վերջին տարիներին ես Երևանի պետական համալսարանից իբրև դասախոս եմ մեկնում, շատ լավ ծրագիր է իրականացնում պաշտպանության նախարարությունը պաշտպանական բանակի հետ համատեղ։ Մենք դասախոսներով գնում ենք եւ զորամասերում դասախոսություններ են կարդում, ինչը հնարավորություն է տալիս նաեւ ինչ որ առումով նեցուկ լինել հայ զինվորին եւ հնարավորություն տալ հայ զինվորի կողքին լինելով հանդերձ նաեւ ոգեավորել նրան։ Մի բան է, երբ որ տղամարդ է ներս մտնում եւ խոսում, եւ մեկ այլ բան է, երբ որ կին է մտնում, մայր է մտնում եւ մոր շուրթերից են իրենք լսում, ես նաեւ այս տարբերակումները ու տարբերություններն եմ զգացել։ Սա ինձ համար նաև ապրելու, գոյատևելու, երեխայից դաստիարակելու մեծ հնարավորություն է։ Եվ նաև Արցախում փաստորեն իրականացվեց Սփյուռքի նախարարության կողմից համահայկական այդ համաժողովը, որը շատ լավ հնարավորություն եւ հարթակ է բոլոր երկրներից հավաքել հայ լրագրողների եւ համատեղ մասնագիտական որոշակի քայլեր մտածել եւ հատկապես համահայկական խնդիրների շուրջ։ Եվ այն մարդիկ էլ, ովքեր առաջին անգամ էին լինում Լեռնային Ղարաբաղում, նրանք հասկացան, թե ինչքան ազատ եւ ինչքան, ես այդ հանգստությունը միայն Եվրոպայում եմ զգացել, եւ այդ հանգստությունը նաեւ Արցախում եմ ունենում, հատկապես կենտրոնում, երբ որ երեկոյան դուրս ես գալիս Բոսանքի։ Այս տպավորությունները ինձ մոտ շատ տաք վառը տպավորություններ էին թողել, եւ սա ինձ օգնեց, որ նաեւ երեխաներիս ինչ որ կերպ մասնակից դարձնեմ, եւ ես հիմա տեսնում եմ, որ նրանք էլ Արցախը շատ սիրում են, եւ պարբերաբար նաեւ այդ այցերը պետք է կազմակերպել ընտանիքում։ Ինչ վերաբերում է զանգվածային լրատվության միջոցների զարգացմանը, իհարկե նորագույն տեխնոլոգիաների զարգացման զուգընթաց նաև շատ բան փոխվում է, մոտեցումներն են փոխվում, լրագրողական կրթությունն է փոխվում, մասնագետի աշխատանքն է փոխվում, բայց նաև հեշտանում է համագործակցությունը այս առումով։ Այո, հեշտանում է աշխատանքը, բայց նաև մենք խնդիր ունենք իսկապես լրագրողներ կրթելու։ Եվ շատ հաճախ եթերում նաև տեսնում ես դիլետանտ, որը հենց այնպես ինչ որ տեղից հայտնվեց, ոչինչ չիմանալով հանդերձ իրեն ավելի բարձր է պահում, քան այն մարդը, որ իսկապես ճանապարհ է անցել, եւ ես միշտ գնահատում եմ այն լրագրողներին, ովքեր, չասեմ չարքաշ աշխատանք, բայց ովքեր շատ դժվարությամբ փորձել են հաղթահարել եւ ինչ որ կետի հասնել։ Կայացման ճանապարհ են անցել։ Երբ որ միանգամից ես հասնում, գնահատման մեխանիզմն էլ է կորում։ Եվ ինքդ չես արժևորում այն ինչ որ ունես, բայց երբ որ աստիճանաբար դու սովորելով հանդերձ ես հասնում որոշակի բարձունքի, դու հասկանում ես, որ դա իսկապես քոնն է, դու ամուր կանգնած ես հողի վրա։ Եվ համահայկական հարթակի մասին խոսեցինք համագործակցության, ես կուզենայի նաև դառնալ այս օրերին հատկապես շատ ակտուալ մի կարևոր խնդրի, դա քո այն ուսումնասիրությունը, որը վերաբերում է Սփյուռքի հեռուստաընկերությունների քաղաքականությանը եւ ռադիոյի քաղաքականությանը ու հայոց ցեղասպանության քարոշչությանը։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարում սրանից հետո, այսինքն 2015-ից հետո, ինչպեսին պետք է լինեն մեր անելիքները։ Այսօր արդեն նախանշված են պետական մակարդակով կարևոր ծրագրեր,
Հետո մենք ինչ պետք է անենք։ Ես կարծում եմ, որ հնարավորությունը համատեղ աշխատելու սկիզբ արդեն դրվել է եւ հանձնաժողովը, որը ձևավորվել է աշխատանքները տանելու, բավական լավ է աշխատանք անում եւ համախմբված։ Այստեղ խնդիրը նաեւ լրագրողների ամբիցիան մի կողմ դնելն է։ Յուրաքանչյուրը մեկ ճանապարհով քայլելու եւ չնայելու, թե ինքը ինչ կուսակցությամբ ներկայացիչ է, որովհետեւ երբ որ ես փյուրքում լինում եմ եւ տեսնում եմ, հաճախ կուսակցականությունը խանգարում է իրական գործին։ Փյուրքում, այո, որոշում կայացնելու գործընթացում բավական մեծ տեղ ունի կուսակցական լինելու հանգամանքը։ Եվ այս առումով ես կուզենայի, որ գոնե խնդիրները, որոնք համահայկական են, մենք պետք է մի կողմ դնենք կուսակցական որոշումները եւ համատեղ որոշումներ կայացնենք։ Այս առումով կարծում եմ, որ յուրաքանչյուրս հստակ գերխնդիր պետք է ունենանք եւ դա պետք է Հայաստանից ուղղորդվի, ինչպես օրինակ ներկայացնել ցեղասպանությունը։ Եվ պետք է արժևորեմ նաև այն հանգամանքը, որ հիմա ամեն ինչ չէ, որ պետք է հայերեն լեզվով անել, որովհետև մենք տեսնում ենք, որ մեր հարևանները օտարալեզու գրականությամբ արդեն այնքան են լցրել դաշտը, որ անհնար է դրա դեմ պայքարել, այսինքն մենք պետք է նաև կարողանանք օգտագործել այն հեղինակավոր դեմքերին, ովքեր գիտեն հայոց ցեղասպանության մասին, ովքեր գիտեն Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին, այս մարդիկ փորձեն գրել եւ խոսել իրենց լեզուներով։ Եվ այդ մարդկանց մենք պետք է նաև հնարավորություն ստեղծենք, որ իրենք տեսնեն այդ ամեն ինչը, հետո նոր խոսեն։ Սա շատ կարևոր հանգամանք է, եւ եթե մենք ուզում ենք աշխարհին ինչ-որ բան ասել, ուրեմն պետք է յուրաքանչյուր ժողովրդի հետ խոսենք իր լեզվով։ Իդեպ մենք գտնվում ենք PR դպրոցում, հենց PR-ը, ինչպես արդեն նշեցի, դա հանրային կապերն է եւ հանրային մտածողության վրա ազդելու մեթոդների կիրառումն է։ Հայոց ցեղասպանությունը նորից դառնա, որովհետև Թուրքիան այսօր հիստերիկ իր քայլերով իհարկե փորձում է հակադարձել Գալիպոլիի ճակատամարտով, հոլիվուդյան ֆիլմերով եւ այլ տարբեր քայլերով։ Հայ-թուրքական արձանագրությունների վերջին զարգացումները, եթե հիմք ենք ընդունում, կարելի է կանխատեսել Թուրքիայի պարագայում ինչ որ թերապիա, PR թերապիա։ Ինչ սպասել Թուրքիայից։ Սա մի ժողովուրդ է, ազգի եւ կառավարությունն է, որը անկանխատեսելի եւ ամեն վարքյան ինչ որ բան կարելի է սպասել։ Ինձ համար օրինակ զարմանալի էր, որ վերջերս Սումգայիթյան դեպքերի հետ կապված ներողություն խնդրեց Ադրբեջանի նախագահան։ Սա, բայց սրատակ նաեւ ես ինչ որ ենթատեքստ եմ տեսնում հետագա զարգացումների Թուրքիայի հետ հարաբերությունների կառուցման առումով, ինչքան էլ մեր երկրի նախագահան ասաց առանց նախապայմանների հարաբերություններ ձևավորել, ամեն դեպքում քայլը, որը պետք է աներ Թուրքիան ընդամենը ներողություն խնդրելով, տակը որևէ բան չտեսնելով, քայլը չեղավ եւ արձանագրությունները այսօր արդեն ազգային ժողովից հետ կանչվեցին։ Սա նշանակում է, որ մեր պայքարը դեռևս շարունակվում է եւ մենք այս դաշտում բավականին անելիքներ ունենք եւ այն ֆուտբոլային դիվանագիտության սկիզբը, որը դրվեց եւ որտեղ փաստորեն մենք բավականին լավ դիրքերում ենք, հիմա մենք շարունակելու ենք նույն լեզվով խոսելով։ Եվ աշխարհը այս մասին պետք է իմանա։ Միակ բանը, որ եթե դու հիմա, օրինակ, երկրներ կան, որոնք դեռ չեն դատապարտել, եթե դու չես դատապարտում դա, մի քանի տարի հետո կարող է նույն դեպքը տեղի ունենալ։ Ուրեմն, մենք արդեն նորագույն տեխնոլոգիաների դարաշրջանում, 21-րդ դարում, որտեղ մարդու իրավունքները գերակա իրավունքներ են եւ որևէ մեկը խախտում է մեկ ուրիշի իրավունքը եւ այդ ամեն ինչը անում է ոչնչացնելու շնորհիվ, չի բացառվում, որ էլի գենետիկորեն կրկնությունը լինի։ Չնայած որ պետք է ասեմ, որ ես նաեւ շատ թուրք ընկերներ ունեմ, որոնք տարբեր ծրագրերի ժամանակ իրեն գալիս եւ ներողություն են խնդրում։ Սա բավարար է, իհարկե, ոչ, բայց ազդակները, որ մարդիկ նաև այն հատվածը, որը կարդում է եւ գիտի, եւ ինքը արդեն դրա համար ներողություն է խնդրում, ես հույս եմ տածում, որ կգա որոշ ժամանակ հետո, որ այն հանրույթը, որը ինֆորմացիային տեղեկացված չի, ի վերջո կտեղեկանա։ Այս դեպքերին նաև ականատես եղան հրադինքի պատմության ընթացքում, որ շատերը կային, որ ընդհանրապես չգիտեին, թե դա ինչ է, բայց սա հնարավորություն տվեց նաև բացահայտելու։
Եվ ինչքան շատ մենք տարբեր ծրագրերում, միջազգային լինի, դա երիտասարդական լինի, ուսուցողական լինի, մարդկային ռեսուրսների, այսինքն ինչքան շատ մենք փորձենք այս թեմաների մասին խոսել, բայց գրագետ խոսել, մենք հաջողություն կարցանագրենք, որովհետև յուրաքանչյուր մեկը հետ է գնում իր երկիր և իր երկրի իր ընկերներին պատմում է այս ամենի մասին, և այս փոխանցումը արդեն կարևորվում է։ PR մասնակետ այսօր մեծ պահանջարկ ունի, ոչ միայն հայկական իրականությունում իհարկե, այլև ամբողջ աշխարհում նորաձև մասնագիտություններից է։ Եվ եթե ակունքներին դառնանք, ապա այս մասնագիտությունը սոցիալական համակարգ եկել է քաղաքականությունից։ Հետաքրքիր է, մեզանում այն ինչպիսի զարգացում է ապրում։ Քաղաքական իմիջմեյքինգը կարծես թե շատ ավելի մեծ դերակատարություն ունի, էլ չեմ խոսում արդեն փոխհամագործակցության մասին, որը պետք է կայանա հանրային կապերում։ Նայեք, ըստ էության հանրային կապերը ծնվել է այն ժամանակ, երբ որ ծնվել են, գոյություն են ունեցել մարդիկ, որովհետև սկսած ժայռապատկերների վրա արդեն տեղեկատվության փոխանցումը և նաև հանրայնացումը վերեց նրան, որ իսկապես մարդիկ ուզում էին այդ մասին տեղեկանալ։ Եվ գիտությունը, բառը նախ առաջին անգամ օգտագործեց Ամերիկայի Միացյալ Նահանգների երրորդ նախագահ Թոմաս Ջեֆերսոնը, ընդ որում իր սևագրության ուղերձի, 7-րդ ուղերձի սևագրության մեջ, այսինքն առաջին անգամ փաստորեն հանրությունը, որպես այդպիսին, կարևոր ուժ իրենից ներկայացնելով, նաև նրա կարծիքն էր հաշվի առնվում այս դեպքում։ Ինչն էր խնդիրը խորհրդային տարիներից հետո, քանի որ խորհրդային տարիներին կարում եք կուսակցություն, մեկ գաղափարախոսություն, մեկ հեռուստաընկերություն, մեկ գաղափարախոսություն, և այս ամբողջը ուղահայաց նաև տարածվում էր հանրույթին, և ավելի շատ քարոշչություն էր իրականացվում, քան հանրային կապերի գործառույթներն էին իրականացվում, այսինքն հետադարձ կապի առկայությունը չկար։ Արդեն խորհրդային տարիներից հետո, երբ որ առաջին անգամ, օրինակ 2003 թվականին ձևավորվեց առաջին հասարակական կազմակերպությունը Հայաստանում, որը փորձեց նաև հիմք հանդիսանալ բոլոր պետական գերատեսչություններում համապատասխան բաժիններ ստեղծելու համար, և կառավարությունը փաստորեն նպաստեց այս ամենին, հայեցակարգ մշակվեց նաև լրագրողների հավատարմագրման կարգի մասին։ Պետք է ասենք, որ թափանցիկության լինելության գաղափարը դեռ լիարժեք չի հանրային կապերի կայացման համար։ Ինչ է հանրային կապերը, դա փոխ համագործակցություն է, դրական կերպարի ձևավորում է, տեղեկատվության թափանցիկություն է, այսինքն յուրաքանչյուր ոլորտի մասին հասարակությունը պետք է իմանա շատ ավելին, որովհետև այդ ոլորտը աշխատում է հենց հասարակության համար և ծառայում է հասարակությանը։ Եվ ես այս առումով Հայաստանում փաստորեն սկիզբ դրվեց մի համակարգի, որը հնարավորություն էր տալիս, օրինակ, գերատեսչություններում ունենալ համապատասխան բաժիններ, մասնավոր սեկտորում ունենալ համապատասխան բաժիններ։ Ցավոք սրտի, օրինակ, մասնավոր սեկտորում մենք տեսնում ենք հիմա խզում հանրային կապերի, ավելի շատ մարքեթինգի և մարքեթոլոգների զարգացումն է, շուկայագետների զարգացում ենք մենք տեսնում, և չգիտես ինչի, PR-ը մտնում է շուկայագիտության մեջ, ինչ-որ հատված է կազմում։ Օրինակ, համեմատում ենք և Անգլիայի և Ամերիկայի փորձը, և այսօր արդեն Ռուսաստանի հատկապես Սանկտ Պետերբուրգում շատ զարգացած է հանրային կապերը, այո, մենք տեսնում ենք հետաքրքիր զարգացում, և նաև մասնագետների մեջ այս բանավեճը դեռ ընթանում է։ Ինչ է սա նշանակում, որ հանրային կապերը մի գլոբալ մասնագիտացում է, որը ունի գործիքներ մասնագիտությունների առումով, և յուրաքանչյուր գործիքի չօգտագործելու դեպքում մենք չեն կարող արդյունք արձանագրել։ Օրինակ, իր համար գործիք է հոգեբանությունը, իր համար գործիք է սոցիոլոգիան, իր համար գործիք է ժուրնալիստիկան, իր համար գործիք է շուկայագիտությունը, իր համար գործիք է մենեջմենտը, այսինքն այս բոլոր մասնագիտությունները համախմբելով և մշակելով դրական կերպարի ձևավորում ստանալ, մենք գալիս ենք մեկ այլ մակարդակի ենք հասնում, ինչ է նշանակում հասարակություն, հասարակություն շփում, հասարակություն իշխանություն հարաբերություն, հասարակություն կառավարություն հարաբերություն և փոխհամագործակցված աշխատանք։ Այ երբ որ մենք գանք հասնենք այս գիտակցությանը, իդեալական այս տարբերակին, այս մոդելին, մենք կունենանք իսկապես մասնագետներ, նախ նաև մասնագետների խնդիր ունի Հայաստանը, որովհետև ես մի շատ վատ արտահայտություն եմ անում, բայց մինչև չվերանա Հայաստանում ես չեմ անի, չեմ շարունակի այդ մասին խոսել։ Մեզ մոտ շատ մամուլի քարտուղարներ կան,
որոնց թվում է, որ իրենք մամուլի քարտուղարուհիններ են։ Իրենց խնդիրը պետք է լինի իրենց ղեկավարին ազատել լրագրողներից։ Բայց իրականում, երբ որ քո գործի թափանցիկությունն ես ապահովում, եւ քո այն կերպարով, որ դու զբաղվում ես այդ կերպարի, դրական կերպարի ձևավորումը ինչպես է լինում, երբ որ նա բաց է աշխատում, երբ որ նա խնդրին տիրապետում է եւ նա հանգիստ լրագրողի աչքերին ասում է, այն ինչ որ պետք է ասի։ Այս դեպքում մենք կունենանք եւ հաջողված կերպար, եւ կունենանք մամուլի քարտուղարների, համապատասխան բաժինների, PR մասնագետների արդեն ձևավորված մի խումբ, որը կհասկանա իր գործառույթները։ Եվ իհարկե մենք այսպես երկար կարող ենք խոսել մասնագիտական այս ուղղության մասին, բայց ուզում եմ դառնալ քո կերպարին եւ պիտի ասեմ, որ մենք վաղուց ենք իրար ճանաչում եւ պաշտոնականությունից հեռու դրա համար դուով ենք դիմում։ Ծանոթ լինելով քո կերպարին, պիտի ասեմ, որ հանրային դեմքերը, առհասարակ մեդիա դեմքերից դու փորձ ունես հեռուստատեսային դաշտում երկար տարիների աշխատանքային, հանրային դեմքերը առհասարակ բերում են իրենց հետ որոշակի համակարգային ծրագիր, այսինքն մեթոդ, որոշակի կերպար, բովանդակություն, ասելիք։ Ինչ է այսօր թելադրում կամ ինչ ասելիք ունի այսօր Աստղիկ Ավետիսյանը։ Ես փորձում եմ իմ շուրջը հավաքել մարդկանց մի խումբ, ովքեր ինքնուրույն քայլերով եւ իրենց վրա աշխատելով փորձում են հարթել ճանապարհ եւ հասնել այն կետերում, որտեղ իրականում իրենք պետք է լինեն։ Ցավոք, նաեւ Հայաստանում այս խնդիրը ունենք, որ յուրաքանչյուրը իր տեղում չի։ Երբ որ յուրաքանչյուրը կհայտնվի այնտեղ, որտեղ ինքը համապատասխանում է, մենք շատ հարցերի պատասխան եւ լուծում կունենանք այս դեպքում։ Իմ խնդիրը ունենալ լավ ընտանիք առաջինը, որը այս պետության համար կարևոր բջիջներից մեկն է, ընտանիքի բջիջը, դասիրակել լավ երեխաներ եւ սրա արդյունքում լինել նաեւ լավ մասնագետ, որովհետեւ ես ամեն օր սովորում եմ եւ այդ սովորելու հանգամանքը ինձ չի խանգարում, որ ես մեծամտանամ։ Եվ կուզենայի, որ երիտասարդը, որ մտնում է արդեն ուսանողական սեղանի մոտ նստած է, ուսանող է դառնում, մարդը, որը առաջին անգամ մտնում է որևէ տեղ աշխատելու, չկորցնի իր սովորելու ունակությունը։ Ու երբ որ սովորելու գործընթաց ամբողջ կյանքի ընթացքում է, դու արդեն հասկանում ես, որ դու դեռ չես հասել այն բարձր կետին, որտեղ պետք է հասնես, ուրեմն սա ստիպում է, որ դու անդադար աշխատանք կատարես։ Այսինքն այսօր Աստղիկ Ավետիսյանը միաժամանակ եւ մասնագիտական ворակների մասին է խոսում եւ ընտանեկան արժեհամակարգի մասին է խոսում։ Այո, որովհետեւ մեկը մյուսի հետ չի կարելի իրենց զատել, սրանք համատեղ զարգացող գործընթացներ են եւ երբ որ մարդ ուղակի հասցնում է շատ բան անել, ինքը կարողանում է ամեն ինչ անել կազմակերպված։ Իսկ հեշտ է համատեղել ու լինել գործունյակին, չկոպտանալ, չկոշտանալ ընտանեկան առօրյայի հոգսերի հետ միասին։ Ես երբեք չեմ փորձում կորցնել իմ կանացի կերպարը, որովհետև սա իմ հաջողության գրավականներից մեկն է։ Աշխատելով, միշտ աշխատել եմ տղամարդկանց խմբի հետ, այսինքն տղամարդկային հասարակությունը ավելի շատ է եղել, քան կանանց, եւ շատ կարեւոր է եղել, որ իրենք ուղակի հաշվի նստեն քեզ հետ, որովհետեւ սա էլ մեր երկրում լուրջ խնդիր է՝ կնոջը ընդունել իբրև մասնակից եւ ոչ թե իբրև կին։ Բայց իրականում հայկական իրականությունում իհարկե կան որոշակի կարծրատիպեր, ասեմ, թե չգիտեմ, ավանդույթներ, որոնք այսպես թե այնպես ընտանիքում սահմանափակում են կնոջ սոցիալական որոշակի գործունեությունը, ասեմ, դա ինչ որ վերահսկման միջոցներ են։ Իմ բախտը այս առումով բերել է, որովհետեւ իմ ամուսինը, նաև գիտնական լինելով հանդերձ, Եվրախորհրդում երիտասարդության հարցերով փորձագետ է, հիմա Բոհում Վարշավայում որակավորման հանձնաժողովում փոխնախագահ է աշխատում, այսինքն զբաղեցնում է այդ պաշտոնը, եւ այն ճանապարհը, որը ինքը անցել է, էլի ինքնուրույն ճանապարհ, եւ մենք միասին շատ բան ենք հաղթահարել, արդեն 15 տարի միասին։ Ընդհակառակը ավելի շատ խրախուսվել եմ որոշակի բաներ անելու համար, քան հակառակը, եւ ես առումով գնահատում եմ, որովհետեւ իմ շուրջը չեմ տեսնում շատ այդպիսի մարդիկ։ Ծրագիրը կոչվում է Մենք, եւ եթերը հեռարձակվում Արցախի հանրայինով, ու մենք արդեն մոտեցել ենք տրամաբանական ավարտին ծրագրի։ Ես կուզենայի հասկանալ, թե
Ինչ ես հասկանում ենք հասելով հայի հավաքական կերպարը, հաղթական կերպարը եւ արդյոք այս մենքի մեջ մենք բացահայտել ենք մեր առանձնահատկությունները, օրինակ արդյոք ճանաչում ենք գյումրեցուն, արցախցուն, լոռեցուն։ Ըստ էության մենք իրար լավ չենք ճանաչում։ Մենք միշտ դրսում մասնագետին, օրինակ եթե ասում են, հա, Եվրոպայից որևէ երկրից մասնագետ եկել է եւ այստեղ դասախոսություն պետք է կարդա, մենք անպայման ուզում ենք այդ դասախոսության ներկա լինել։ Կամ եթե օտարագիր որևէ գրականություն կա, մենք ուզում ենք անպայման դա կարդալ, բայց մենք շատ բան չգիտենք նաև մեր կողքի մարդու եւ մասնագետի մասին։ Մենք այս խնդիրը ունենք հաղթահարելու եւ լավ կլինի, որ մեկս մեկին ուղակի սիրի, հարգի, որովհետեւ մասնագիտական առումով ինչքան շատ նմանատիպ մարդիկ, այդքան մրցակցություն եւ այդքան առավելություն եւ այսքան նաեւ հնարավորություն հանրույթին ճանաչեցնելու առումով։ Այ երբ որ մեզ մոտ գլոբալ մտածողություն կլինի հայի կերպարի եւ ոչ թե գյումրեցու, մարտունեցու, Ղարաբաղցու, այս ամենից դուրս մենք կկարողանանք իսկապես ձևավորել այն հայի կերպարը։ Հրաժեշտի պահն է մոտեցել։ Եթե ունես ասելիք արցախցիներին ուղված, խնդրեմ։ Ես ամենակարևոր բանը, որ ուզում եմ բոլորիս եւ ժողովրդին մաղթել, դա խաղաղության հանգամանքն է։ Ես շատ կուզենայի լուրերը, որոնք մենք լսում ենք, պարբերաբար լսեն, որ որևէ կրակոց եւ որևէ բան չի հնչել, չի եղել թշնամու ճակատից, ես կուզենամ, որ մենք ինչպես կանք այդպեսին մնանք եւ ավելի ոգևորվենք եւ այն ոգին, որը ունի այսօր արցախցին, նաեւ հայաստանցուն փոխանցվի, սահմանին լինելով, պահել իր տունը, իր ընտանիքը եւ այդ ամենով հանդերձ ապրել եւ ապրել շատ լավ, սա պետք է բոլորիս համար դաստիարակչական իսկապես շատ կարևոր բան լինի։ Եվ ես իմ ընկերների այդ պարբերաբար հանդիպելով եւ նաեւ լուրերին հետեւելով տեսնում եմ, թե ինչ է կատարվում Արցախում եւ նաեւ շատ մարդիկ, ովքեր ճունեն շատ վառ տպավորություններ Արցախից, խորհուրդ եմ տալիս ուղղակի մեկ անգամ գնալ Արցախում լինել եւ սիրել այն ժողովրդին, ով որ ապրում է այնտեղ։ Շնորհակալություն, կարծում եմ մեր զրույցը հետաքրքիր էր նրանով, որ Գարնանային էր, գունեղ ու ինտելեկտուալ երանգներով հագեցած։ Շնորհակալություն։